Մարդը մեկը։ Արի, Շուշան ջան։ Բարև ձեզ։ Իա։ Բարև Շուշանիկ ջան։ Միլիոնավոր դիտումներ եւ բարձր վարկանիշ, հայկական ընտանիքի առօրյան, կենցաղային իրավիճակներն ու մարդկային հարաբերությունները հումորով ներկայացնող «Մարդը մեկը» սիթքոմը համացանցում հավաքել է ռեկորդային դիտումներ եւ դարձել շատերի սիրելի հեռուստանախագիծը։ Էս աչքիս խառնել եմ, իմ չստերի փոխարեն քո ռոզվի չստերն եմ հագել։ Ո՞ր են, խոզուկովը։ Հա։ Սիթքոմի ստեղծագործական թիմն արդեն սկսել է նոր եթերաշրջանի աշխատանքները։ Առաջին եթերաշրջանը շատ կարճ ժամանակահատվածում շատ սիրվեց, որի համար անչափ շնորհակալ ենք մեր հեռուստադիտողին։ Երկրորդ եթերաշրջանը էլ ավելի լավ է լինելու։ YouTube-յան հարթակում արդեն բոլոր սերիաները գրեթե միլիոնը անցել են, որի համար դա, այո, շատ բարձր վարկանիշ է։ Միհրան Ծառուկյանը նշում է, այս նախագիծը որպես պրոդյուսեր իր առաջին փորձն է։ Արձագանքը սակայն դրական է եղել։ Հեռուստադիտողների դրսևորած հետաքրքրությունն ու սիթքոմի բարձր դիտողականությունը թիմի համար նույն որակով ու նույն խանդավառությամբ շարունակելու խթան են հանդիսացել, էլ ավելի մեծացրել հեռուստադիտողի հանդեպ պատասխանատվությունը։ Հայտնի բլոգեր, սցենարիստ Հայկ Ալեքյանը այս եթերաշրջանում ևս հեռուստադիտողին կներկայացնի չափազանց հայկական ընտանեկան իրավիճակներ։ Հայկ Ալեքյանը սցենարի, ոնց որ ասած, տնօրենն է սցենարական մասով, իսկ Մոսոն Կարապետյան, մեր լավ ընկերը, համահեղինակը, հա, այսպես միասին են նրանք սցենարը գրում, իսկ հաջողությունը բնականաբար կախված է եւ սցենարից, եւ նկարելուց, ռեժիսորական աշխատանքից, շատ կարեւոր է։ Նախագծի հեղինակները ցուցադրության ձևաչափում նույնպես նոր ու հետաքրքիր լուծում են նախատեսել։ Երկրորդ սեզոնի առաջին երկու սերիաները որպես մեկ ամբողջական ֆիլմ նախ ներկայացվելու է կինոթատրոնում։ Մոտ 1 ժամ տևողությամբ «Մարդը մեկը» մինչև հեռուստատեսային ցուցադրությունը հանդիսատեսը կկարողանա դիտել կինոպարկում։ Երկրորդ եթերաշրջանի մեկնարկը որոշվեց, որ պիտի տրվի ոչ ստանդարտ կերպով, այսինքն առաջին երկու սերիան պիտի դառնա ֆիլմ եւ պրեմիերա պետք է լինի կինոթատրոնում, մասնավորապես կինոպարկում մայիսի 1-ին։ Սա ասում եմ նրա համար, որ մարդիկ իմանան, որովհետև տոմսերը լինելու են շատ սահմանափակ, այսինքն առաջինը նրանք են կարողանալու դիտել առաջին երկու սերիան ֆիլմ դարձրած «Մարդը մեկի»։ Ստեղծագործական թիմը վստահ է, որ նոր եթերաշրջանը ևս կպահպանի սիթքոմի հաջողությունը եւ կշարունակի ուրախ պահեր պարգևել հեռուստադիտողին։ Մարդը մեկը, այ քեզ պատմություն, մարդը մեկը։ Քներիկ Պետրոսյան, Գրիգոր Հովսեփյան, Ժամը լրատվական։